Անվամբոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Փառք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, սիրելիներ, այսօրվա համար, որ մեզ արժանացրեց իր Սուրբ ներկայության մեջ գալու, Տիրոջ հետ հանդիպելու, նամանավանդ իր խոսքի միջոցով։ Մի քանի օր առաջ, որտեղ որ աշխատում եմ, երբ որ ճաշի ժամը եկավ, Եվ այդ ճաշի ժամին որոշ կանայք էին նստած աշխատակիցներից, ասեցի կարելի է ձեր մոտ նստեմ, սեղան քանի որ չկար, ասեցին համեցեք։ Եվ այդպես սեղանի շուրջ, երբ որ ճաշում էինք, զրուցում էինք, պահի տակ այս կանացից մեկը ինձ մի բան հարցրեց, թե ոնց է, որ ես աշխատում եմ այստեղ, ինչքան ժամանակը, որն է իմ գործի էությունը և այլն։ Եվ զրույցի մեջ այնպես ստացվեց, որ Խոսքը գնաց ընտանիքի մասին, և ասեցի, գիտեք, օրինակ, չգիտեմ դուք ոնց եք մտածում, բայց ես աշխատում եմ, որ իմ ընտանիքի մեջ ինչքան հնարավոր է մենք ամեն անգամ երեկոյան ընտանիքով հավաքվում ենք երեխաներիս հետ, գիրք ենք կարդում, հետո նոր պարկում ենք քնելու։ Ես գրքի անունը չասեցի, և ինքը հարցրեց, բայց ի՞նչ գիրք եք կարդում, ասեցի Աստվածաշունչ։ Ինքը պահի տակ զարմացավ, ոնց թե, Եվ ավելի սկսեց խորը հետաքրքրվել, թե ոնց է, որ ես, մենք մեր ընտանիքով այդ բանն ենք անում։ Եվ այդ թեմայից հետո ես իրեն վկայեցի իմ կյանքի մասին, թե ես ինչպես եմ Աստծուն դարձել, տեսեք, խոսքից խոսք եսպես գալիս ենք, և Փառք Աստծո Աստված շնոր գտնել տվեց, և կարողացա այդ մարդկանց պատմել, թե ես ինչպես եմ Աստծուն ճանաչել, և իմ ընտանիքը, որ ես ունեմ, այսօր պարտական եմ իմ Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Այսօր կարդալու ենք մի հետաքրքիր տեղից, այսօրվա եկեղեցու նյութը, հա, որ ընտանեկան հարցերի մասին է կարծես թե, 6-րդ գլուխ, Եփեսացիների ուղերձ, 6-րդ գլուխ, 1-ից 9-րդ տները։ Անվամբոր Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Հորդոր ծնողներին և զավակներին։ Զավակներ, ձեր ծնողներին հնազանդ եղեք Տիրոջով, որովհետև դա է ճիշտը, պատվիր քո հորը և մորը, սա առաջին պատվիրանն է, որ խոստում ունի, որպեսզի լավ լինի քեզ համար և երկար կյանք ունենաս երկրի վրա։ Հայրեր, ձեր զավակներին բարկության մի դրթեք, այլ նրանց մեծացրեք Տիրոջ խրատով և ուսմունքով։ Ծառաներ, հնազանդվեցեք ձեր մարմնավոր տերերին, ահով ու դողով, և ձեր սրտի անկեղծությամբ, ինչպես Քրիստոսին, ոչ թե մարդահաճոյի պես առերես ծառայելով, այլ որպես Քրիստոսի ծառաներ Աստծո կամքը սրտանց կատարելով։ Հոժարությամբ, ինչպես կծառայեք Տիրոջը և ոչ թե մարդկանց, իմանալով, որ ամեն մարդ Ինչ լավ բան որ անի, նույնը Տիրոջից պիտի ստանա, ծառա լինի թե ազատ։ Եվ դուք տերեր, նույնը արեք նրանց հանդեպ, թողնելով սպառնալիքները, իմացեք, որ և նրանց, և ձեր տերը երկնքում է, և նրա մոտ աչառություն չկա, ամեն։ Ինչ հետաքրքիր գիրքը Աստծո խոսքը, սիրելիներ, և մեր ընտանեկան ամենանուրբ տեղերից սկսած, մեր անձնական կյանքի ամենաբարդութային հարցերից սկսած, երբ որ մենք անկեղծ օրեն աղոթում ենք և դիմում ենք Աստծուն կամ իր խոսքին, մենք տեսնում ենք, որ Աստված հետաքրքիր լուծումներ է տալիս։ Շատ մարդիկ չեն օգտագործում Աստվածաշունչը, նամանավանդ այսօր շատ տարածվածը քրիստոնեական ընտանիքներում, ընտանիքի մեջ ծագած խնդիրները մարդիկ ոչ թե ճանում են, որ Աստծո խոսքը տեսնեն ինչ ասում ես հարցի մասին, ինչպես կարգավոր են, ամեն մեկը սկսում է իր անձից, իր ներքին ցանկություններից դրթված կամ իր մտքով պատկերացրած եղանակներով սկսում ենք ընտանիքի այդ քայքայիչ հարցը կամ այդ պրոցեսին լուծում տալ, բայց փոխանակ լուծվի տեսնում ենք երբեմն ավելի խորանումը։ Եվ սա մենք ենք անում, սիրելիներ, դրա համար կարևոր է ընտանեկան ցանկացած հարցի մեջ, շատ կարևոր է, որպեսի մենք տեսնենք, թե որպես քրիստոնյաներ, ավետարանը ինչ լուծում է ասում մեզ։
Գիտեք, այսօր այդպիսի ընտանիք չկա, որ ընտանիքում խնդիրներ չլինեն։ Ծնողները խնդիրներ ունեն երեխաների հետ, ես ասեմ երեխաներ, որ 5 տարեկանից սկսած, անգամ 3 տարեկան, մի քանի օր առաջ փողոցն են անցնում եւ հենց փողոցի կենտրոնում երեխեն, աղջիկ երեխա ծնողի ձեռքը բռնած, մի ղժում է, մի կապրիս ծնողներ ցած գլխին բամփելով, արիստեղ հլը կտեսնես, չգիտեմ, ինչ հենց փողոցի կենտրոնում դասիրակում է։ Ես կողքից մոտեցա, ասի, Բալիկ ջան, այս մամային չես լսում, ինքը ինձ էլ ուշադրություն չդարձրեց, շարունակեց իր կապրիզները, ասենք երեխա կա, անծանոթ է, որ բան ասում, չէ, մի քիչ ամաչում է, կպնում է, մորը, վա, ես ձյաձյանով է, կամ չգիտեմ ինչ, բայց այսօր տեսնում ենք այդ բաներն էլ չկա։ Կներեք, փոքր մի թիկա երեխա ու ծնողին անհնազանդ է, ինչ այսի։ Ես չգիտեմ այդ մարդու ընտանիքում ինչ է, ես իմ ընտանիքի պատասխանատուն եմ։ Ես իմ ընտանիքի տերն եմ, ես կարամ միայն իմ ընտանիքի համար հոգտանեմ, մտածեմ, խրատեմ, ուրիշ բան չեմ կարա ուրիշին ասեմ։ Այստեղ նստածներս ամեն մեկս մենք պետքա ջանք թափենք, որ մեր ընտանիքի մեջ ճշմարտությունը կատարվի, մեր ընտանիքի մեջ Աստծո թագավորությունը տարածվի։ Մենք ամեն անգամ հայրմերն ենք աղոթում, բայց տեսնում ենք, որ այդ թագավորությունը մի քիչ մեր սրտի մեջ է, մեր սրտից դուրս չի կարում տարածվի, մեր ընտանիքի մեջ չի կարում տարածվի, թե մենք թույլ չենք տալիս, թե մեղքի արդյունքը եւ թե տարբեր պատճառներ կարան լինեն։ Եվ այսպես տեսնում ենք, որ առաքյալը հետաքրքիր բան է ասում զավակներին. Զավակներ, ձեր ծնողներին հնազանդ եղեք տիրոջով, որովհետեւ դա է ճիշտը։ Ինչի առաքյալը շեշտում զավակներին, որ տիրոջով հնազանդ եղի քո ծնողին։ Տիրոջով, այսինքն այդ զավակը նախ պետք է իմանա այդ տերը ով է, որ տիրոջով էլ իր ծնողին հնազանդվի։ Ես որ ծնվել եմ մի ընտանիքում, ինձ ծնողները մանկուց ինձ չեն դրել ավետարանով խրատել։ Շատ բաներ հասարակության մեջ բարոյական շատ բաներ ա եղել, իմ ծնողները ասել են աման, չխափես, չգողանա, սուտը, վատը, կեղծիքը, այս ամոթը կար, բայց ես չգիտեի ինչի չգողանամ, որովհետև ես չգիտեի, որ պատվիրան կա։ Ես չգիտեի ինչու ես պարտավոր եմ ծնողին մինչև վերջ հարգեի, սիրեի, որովհետև պատվիրան կա, ես չգիտեի։ Եվ ես տեսակ շատ բաներ, որ ես չեմ իմացել, բայց փառք Աստծո հետո Աստված ողորմություն արեց, որ իմանամ։ Բայց այստեղ Աստծո խոսքը զարմանալի բան ասում. հնազանդվեք ձեր ծնողներին տիրոջով։ Ծնողները նախ պետք է իմաստուն լինեն, Աստուն ճանաչող մարդիկ լինեն, որպեսզի կարողանան իրանց երեխաներին ճիշտ դաստիարակել։ Եվ ես չեմ կարծում մի ծնող, որ Աստուն մոտ է կանգնած, կամ Աստծո խոսքով ազում իր կյանքը դասավորի, իր երեխուն պետք է Աստծո խոսքից, Աստծո կամքից դուրս ինչ-որ պարտականություններ կամ ինչ-որ բաներ խրատներ տա, որ այդ երեխան ասի, ես ինչ ասում իմ ծնողը։ Շատ ծնողներ ուղղակի իրանց երեխաներին արգելում են առանց բացատրելու այդ բանի համար, ինչու չի կարելի կամ ինչու է կարելի։ Ծնողներ կան շատ թույլտու են լինում երեխաներին, երեխան փոքրուց ինչ ցանկանում է դա էլ անում է, ամեն կապրիզ։ Ես հիշում եմ, բարեկամ ունեինք այդպես, իր երեխան ինչ ուզում էր ծնողը եթե չէր անում, ինքը անցնում էր իր ամենակարևոր հնարքին, լաց ու կոց, ող, լաչառությունը զսպելու համար ծնողը տալիս էր ինչ ու ինքը ուզում էր, ու այդպես էս երեխեն լացով ամեն ինչի հասնում էր։ Բայց որ իմ ծնողը միջամտում էր այս հարցին, ասում են, դու գործ չունես, ճիշտ չի եւ այլն, ներվա, ինքը դառնա երեխան, աման իր ասածը պետք է անել, երեխան ջղաձգվում է, չի կարելի այդպես անել, ինչ ուզում ա տվեք, ոչինչ այդ պահին, բայց սենց չի ձևը, իր ուզածը այդ պահին իրան վնասը։ Բայց մի քիչ հետո, որ ուզի, ես մեծ սիրով կտամ այդ բանը։ Եվ առաքյալը ասում է, որ ծնողներին հնազանդ եղեք։ Այստեղ չի գրած ծնողը հիվանդը, այստեղ չի գրած ծնողը ծերը, ջահելը, չաղա թե նիհարը, կրթված է թե կրթված չի, գրված է ծնող։ Ծնող ով քեզ ծնուն դա տվել, ոչ միայն այս առումով, այլ ծնող ով քեզ խնամում է, պահում է, մեծացնում է, հնազանդ եղի քո ծնողին, ասում է, տիրոջ, տիրոջ, տիրոջով, որովհետև դա է ճիշտը։ Ուրեմն ընտանիքի մեջ, երբ որ ուզում են կարգ ու կանոն լինի, առաջի բանը սա է, որ երեխեն պետք է սովորի ծնողին հնազանդ լինել։
Եթե ծնողը մի բան է ասում երեխեն 1, 2, 3 անգամ խոսք է դարձնում, անգամ ընտանիքներ կա տեսել եմ ծնող երեխեն քթի տակ ծնողին անպատվում է, հայհոյում է ծնողին։ Շատ ցավալի բաներ եմ ասում, տարբեր ընտանիքներ կան։ Ես չգիտեմ ուրիշ որ ընտանիքներում ինչ ձև է, բայց ինչ ես տեսել եմ, դա եմ ձեզ ասում։ Շատ անհարգալից են ծնողներին, եւ շատ զավակների հետ էլ երբ որ սեղան եմ նստել, այդ զավակները իբր թե բաժակաճառ են ասել, մամայի կենացն է եւ այլն, բայց այդ բաժակով խմում են իրանց մամայի սուրբ կենացը, գնում ես իրանց տուն, տենում ես մամային անպատվում, կներեք ինչ օր ասես, դնում ա մոր գլխին։ Հիմա կենացը տեր կարևոր թե հարգանքը ծնողին։ Այս մեջի ջուրն էլ կարևոր թե քո վերաբերմունքը ծնողին։ Ինչու է այդպես ասում, սիրելիներ, որովհետև ասում է, պատվիր քո հորն ու եւ հորդ եւ մորդ, սա առաջին պատվիրանն է, որ խոստում ունի։ Տասնաբանյա պատվիրանների մեջ, գիտեք, սա առաջի պատվիրանն է, որ խոստում ունի։ Ասում է Լևոն, եթե դու պատվես քո հորը եւ մորը, ես ասում եմ, ինչի պատմեմ, պատվեմ, ինչ օգուտ ունեմ որ։ Աստված ասում է, պատվիր քո հորն ու մորը, որովհետև որպեսի ասում է, լավ լինի քեզ համար, մեկ, իմ համար լավ է լինում, երբ որ ծնողիս լսում եմ, պատվում եմ, երկրորդ ասում է, երկար կյանք կունենաս այս երկրի վրա։ Շատ երիտասարդներ կներեք, որ մահանում են, ինչ իմանամ, տարիներ առաջ ինքը ինչ արա իր ծնողին, որ կյանքը կարճացել է, ինչ գիտենք մենք։ Մենք գնում ենք թաղմանը, ասում ենք խեղճ ջահել, տեսնես ինչը, բայց հեչ հետաքրքրվել է, գիտեք այդ երիտասարդի ապրած կյանքը, ճամփեն։ Գիտեք ինչերի մեջով անցա, ինչեր արա, ու լավ եղավ, որ ավելի լավ էր այդ մարդուն մեռնել, քան թե ապրեր ամբողջ ազգուտակը կործանվեր։ Մենք շատից քիչը գիտենք։ Դրա համար մի դեպ կրնելուց առաջ մենք փոխանակ աստուն մեղադրենք, առաջինը մեզ նայեն։ Հլ ես ինչ սերունդ եմ դասիրակել, ինչ երեխա եմ մեծացրել, ես ինչ վարքագիծ ունեցել, ծնող կա անգամ չգիտի իր երեխեն ինչ կյանքով ապրում։ Տանը այդ երեխեն կուլտուրական, ակուրատնի, ծնողին իբր լսող, բայց փողոցում երկկենցաղ կյանք ապրում, խուլիգան մի հատ անձնավորություն է, նարկաման մի հատ անձնավորություն է։ Եվ ես վերջերս երիտասարդների հետ էի զրուցում, մի երիտասարդ աղջիկ ամուսնացել է, նոր հետո իմանում է, որ ամուսինը նարկոմանը։ Աղջիկ ջան, մինչև այդ ինչին էիր նայում, խափնվում են, որովհետև իրանք չեն ուզում Աստծո խոսքով ապրեն, չեն ուզում իրանց կյանքը տիրոջ խոսքով, տիրոջը լսելով։ Գիտեք, ես էլ ա լսելու մի բան, ես որպես Աստծո զավակ հնազանդ լինեմ իմ Աստծուն։ Եթե ծնողը Աստուն չի լսում, ինչի պետք է քո ժառանգը քեզ լսի։ Ոնց ես դու վատը զգում, երբ որ դու որպես ծնող երեխուդ ասում ես, «Վաղը գամ տուն ես, գործը արած լինես, աղջիկ ջան»։ Եվ գալիս տեսնում ես երեխեդ չի արա, ինչքան ծանր ես տանում, չգիտեմ ով ոնց է տանում, ես ծանր եմ տանում, եւ այդ նույն ձեւի հարց եկեք զուգահեռ տեղափոխենք իմ ու Աստծո հարաբերության մեջ։ Բա որ իմ տերն է ինձ մի բան ասում, ես չեմ անում, իմ Աստծո սիրտը ինչքան եմ վշտացնում։ Բա ուր է իմ հնազանդությունը տիրոջը։ Հլը նայենք, եկեք նայենք, իմ երեխեն, որ ծնվեց, երկրորդ աղջիկս, չէր խոսում երկար ժամանակ, սկսեցի անհանգստանալ, հետո Աստված խոսաց իմ հետ, ասես Լևոն, դու ես դադարի իմ հետ խոսալուց, երկար ժամանակ դու չես աղոթում ինձ, բայց երբ որ ես մեղա եկա, սկսեցի որոշ կյանքից նայել, իմ երեխեն սկսեց խոսալ, բաներ կա Աստված մեր հետ խոսում է, ինչի է թույլ տալիս, չգիտեմ, բայց կարևոր է, որ մենք իրան լսողներ լինենք, սիրելիներ։ Ուրեմն երկու մեծ բան է լինում։ Եվ հիշեք, երբեմն մարդիկ կան քրիստոնյաներ, կան ասում են, Աստված ինձ սենց բան ասեց։ Միշտ հիշեք, երբ որ Աստված է քեզ մի բան հայտնում, Աստված մարդուն պատգամ է տալիս, Աստծո խոստումը ինչ ունի, Աստծո պատվերի հետ զուգահեռ գալիս է իր խոստումը։ Եթե դու սա անես, ապա սա կունենաս։ Հլա ամբողջ Աստվածաշունչը նայեք, ասում է, ես ձեր առջև եմ դնում կյանքը եւ մահը, ու ասում է, ընտրի կյանքը, ինչու, որպեսի ապրես։ Ինձ քանչելի բան է ասում, երկու կարևոր բան, եթե զավակները սկսեն պատվել իրենց ծնողներին, իրանք ինչ կլինեն, լավ կլինի ձեզ, ասում է, լավը ինչ է, չեմ հասկանում, լավը էնա, որ լավը, լավ բանը մենք գիտենք ինչը, եւ երկրորդ ասում է, երկար կյանք կունենաս երկրի վրա։
Շատ դժվար է, երբ որ ընտանիքից երեխեքն են քրիստոնյա դառնում, հետո ծնողներին ուզում են ավետարան պատմեն, ծնողները սենց երբեմն տենց մտածում են, երեկվա լակոտն է եկել ինձ հավատքից բան է սովորացնում։ Մի քիչ ծանր են տանում։ Մի քիչ էլ ուրիշ է, երբ որ ծնողն է քրիստոնյա լինում, երեխեն է անհավատ, ծնողն է փորձում երեխուն ավետարանը պատմի, ասի, սա էլ մեկ ուրիշ ինչ որ մի բան է դրսևորում է։ Բայց ամեն դեպքում, երկու դեպքում էլ, երբ որ մենք աղոթքով մոտենանք, երբ որ մենք Տիրոջը հուսանք, երբ որ մենք մեր ընտանիքների մեջ ճիշտ կյանք ապրենք, ապա այդ աղը լույսը լինելով, վաղ թե ուշ այդ երեխաները տեսնելու են։ Բայց այստեղ ավետարանը շարունակելով մի զարմանալի բան ասում. Հայրեր, հայրերին ա խոսք ուղում, հայրեր, ձեր զավակներին բարկության մի դրդեք, այլ նրանց մեծացրեք Տիրոջ խրատով և ուսմունքով։ Այստեղ ուզում եմ մենք կանգնենք։ Հայրեր, ձեր զավակներին մի բարկացրեք։ Ինչքան է լինում, որպես մեծ ծնող մեր հայ ընտանիքների մեջ մի քիչ այդպես է, չէ՞, երեխեն ինչքան մեծանում է, ծնողի համար հլը երեխա է, ամուսնանում է, կնիկ, երեխա և այլն, էլի մաման գալիս է կնոջ մոտ, դիտողություն անում են, մեկն է ասում, ինչքան կարևոր է, որ մենք խոհեմ լինենք, իմաստուն լինենք։ Երբեմն ծնողներ կան, նույն բանը 20 անգամ այդ երեխուն ասում է, այդ երեխեն գժվում, ասում է, լավ, մամ, հասկացանք, ընկերների մոտ է խայտառակվում, չգիտեմ, ստեղ տարբեր է լինում, մեր ոչ ճիշտ վերու դիրից, գիտի երեկվա երեխենա, հիմար էր ասում, ապուշ էր ասում, երեխեն դարձել է 18 տարեկան, էլ այդ ծնողը անպատվում է այդ երեխուն, լավ, այդ երեխուտ ինքնասիրությանն ես կպնում, ինչքան կարելի այդ ձևի, դու ուտենց երեխուն ես կործնում։ Իմ մաման Աստված թող հոգին լուսավորի, մենք էլ, որը տենց այծիկներ էին գալիս բան, հետո մեծացան, մաման սենց փշի-փշի անելով, գիտեր մեծ երկու տղա էինք արդեն, որ հանկարծ կոպտեր, մենք էլ տենց դեմքը ընկնեինք, հլը մի բան է, լավ է, բայց ինքը ձև էր գտե, չգիտենք ոնց, մամա էր, գիտեր, ինքը մեզ փշի-փշի անելով խրատում էր, բալես, էդի թող, ոչինչ, ես մի արա, ինչ որ ձև էր կար։ Հիմա մենք ասածս որն է, որ մենք Աստուն լսենք, մենք կարողանանք Տիրոջը վստահել, ամեն իրավիճակի մեջ Աստված մեզ կասի, այս պահին մենք ոնց վարվենք։ Մեր երեխենա, մենք պետք է այդ ձևը գտնենք Աստծով, ոնց մի ճար, մի հնար գտնենք, Աստված այդ դուռը կբացի, եթե մենք անկեղծ խնդրենք։ Ուրեմն շատ դեմ ընկնելը, բարկացնելը կարևոր է, տեսեք, ընտանիքում ասում եմ, ես ծնողն եմ, պետք է իմ ասածը լինի։ Այո, պետք է քո ասածը լինի, բայց եթե դու բաներ ես ասում, կներես Աստծո խոսքին հակառակ։ Շատ այսօր երիտասարդներ չեն գալիս, շատ երիտասարդներ եկեղեցի չեն գնում, պապաս ասել է, մամաս ասել է, շատ եկեղեցի մի գնա, իհա, աղջիկ ճան, այդ ոնց է, դու դասից փախնում ես առանց պապայի մամայի իմանալու, դու քո ուզած բաներ առանց պապային մամային ասելու անում ես, ինչ վերաբերվում Աստծուն պատիվ տալու մեջ, դու ուտեն շատ խիստ ծնողիդ պատվում ես, լսում ես ծնողիդ, ոնց հասկանանք։ Ինչքան կարևոր է մենք այս ամեն ինչը իրա տեղում լինենք։ Երբ որ ես նոր էի դարձի եկել, պահեր կար, ես չգիտեի ավետարանը լավ չէի կարդում, լավ չէի կարդացել, այդպես նոր էի սկսել կարդալ, եւ մայրս երբ որ գործի պետք է գնար, աշխատանքի տեղից մի օր զանգարեցին, հեռախոսը վերցրեցի, այն ժամանակ այս բջային հեռախոսները չկային, գիտեք, թելով հեռախոսներ էին, վերցրեցի, խոսում եմ, բա Լևոն ջան, մի հատ մայրիկիդ տուս, մայրիկիդ կփոխանցես, մաման ձեռքով ասում է, ասա դուրս է եկի, ասա դուրս է եկի, ես էլ ավտոմատ ասեցի, մաման դուրս է եկել, տանը չի, հեռախոսը հենց դրեցի, Սուրբ Հոգին ընենց հանդիմանեց ինձ, ասեց, այ տղա սուտ ես խոսում, ընենց վատ եղա, ընենց տափնու վրա եղավ մեջս, ես ամաչեցի, մեղա եկա, ներեղություն խնդրեցի Աստծուց, անցավ մի շաբաթ, նորից զանգ եկավ, հեռախոսը վերցնում եմ, մաման նորից ասա, ասեցի մի ոպե, հեռախոսը դրեցի, ասի, մամ ջան, գնա ինչ ուզում ես, ասա, ես չեմ ասում։ Բայց երեխակ ասում է, դե մամաս ասեց, ոնց չանեմ, տղա ջան, մաման ինչ ասում է, լսի, պապան ինչ ասում է, լսի, բայց բաներ կա, եթե Աստծո խոսքին հակառակ բաներ կասեն, մաման էլ չէ, ով էլ չէ, ես պետք է ասեմ, մեր ջան, հեր ջան, ես քեզ հարգում, սիրում եմ, բայց այս բանը ոնց որ ճիշտ չի, ես չեմ ուզում իմ Աստծո առաջ մեղք գործեմ։ Ինչքան կարևոր է այս բանը։ Բայց ինչի է Հիսուսը ասում, եթե մեկը չթողնի կին, երեխա, հայր, մայր և այլն ինձ համար, իմ աշակերտը չի կարա, արժանի չի, չի կարա ինքը իմ աշակերտը լինի։ Ես
Ինչ եմ անում, մամայի խաթր մեղք եմ գործում, աստու առաջ մեղավոր գտնվեցի։ Ես պապայի խաթր մեղք եմ գործում, մեղավոր գտնվեցի։ Նույնը ծնողը, երեխու խաթր մեղքա գործում, սուտա խոսում, ստի վրա սուտա ասում, որ երեխու կեղտոտությունը ծածկի։ Ինչի՞։ Ճիշտ ասա, երեխուդ էլ սովորացրա, թող գնա ներեգություն խնդրի իր արարքի համար։ Մենք նայեք, ինչքան բաներ ենք լղոզում մեր ընտանիքի մեջ, ինչքան բաներ ենք ծածվում, հետո ասում ենք, ինչի մեր երեխեն այսպես դարձավ։ Հլու ուշադիր լսեք, ինչ ասում։ Հայրեր ասում են, նրանց մեծացրեք տիրոջ խրատով և ուսմունքով։ Ընտանիքներ կա, երբ որ ասում ես, բայց ձեր երեխու համար ավետարան չեք կարդում, չեք զրուցում դուք, ասում ա, էսի որ դառնա, երեխես քի խեղճ մեծանա, ասեն հավատացյալա գլխին կբամփե։ Հլը դու ճշմարտության մեջ երեխուդ մեծացրա իրական հավատացյալը տենց հա դառնում։ Ով ինչ ասի պետք ա անը, ընդհակառակը տիրոջ խրատով մեծացող երեխեն իմաստուն մարդ ա դառնում։ Նայեք ինչ ասում, տիրոջ խրատով և ուսմունքով, ուսմունքը որն ա, բալես, մեր ընտանիքի մեջ գերագույն օրենք կա, աստծո պատվիրանը ես չեմ, դու ես, ով ուզում ես լինես, պետք ա մենք պահենք, սա մեր ընտանիքի կարգու կանոնն ա, ու երեխեն, երբ որ տեսնում ա ծնողը չի պահում, ինչքան էլ ուզում ես, ասա, ինքը չի պահի, ինչն ա լսելու քեզ։ Ինչի ա շեշտում առաքյալը կարևորում տիրոջ խրատով և ուսմունքով։ Անհնար ա ես փոքրուց իմ երեխուն ճիշտ մեծացնեմ և կողքից ճիշտ կյանք ապրեմ։ Մարդ կա երեխուն ուսուցում ա տալիս սովորացնում ա, բայց ամեն տեսակ մարդ, ով ասես գալիս ա այդ մարդուն, ինչ ասես սովորացնում ա, մենք պետք ա ես էլ զգուշելնենք, մեր երեխեքին արգելենք այդ տեսակ վատ շրջապատից կտրենք։ Աստծո խոսքի ինչ որ խրատներ տալիս է, ես փորձեմ այդ ամեն ինչը պահեմ, տեսնեմ իմ երեխեն իմաստուն չի մեծանա։ Մենք շատ խնդիրներ, շատ դժվարություններ ունենում ենք, քանի որ մենք այդ խրատը չենք տալիս այդպես, ոնց որ Աստծո խոսքն է ասում։ Եվ այս խրատի հիմքը, որ դնողը պետք ով լինի, հայրը, ասում ա հայրեր։ Այսօր ցավոք սրտի մեր ընտանիքների մեջ հայրերը կներեք չկան, մամաներն են, խեղճ մաման քանի գործանի, երեխուն դաստիարակի, որը անի, որը հասցնի։ Մենք այդ պարտականությունն էլ ենք թողում կանաց վրա։ Այսօր դրա համար նայում ենք եկեղեցիներում ուր են հայրերը, որ հայրերը պետք է առաջի տեղում կանգնած լինեն, ուր են։ Ուր են մեր ամուսինները։ Շատ կարևոր հարցը, եւ այս խրատը պետք է ընտանիքի մեջ ճիշտ այդ ձևով լինի։ Ճիշտ, Աստծո խոսքով։ Եվ երբ որ մենք ասում լսենք, մեր ընտանիքը հաստատ չի կործանվի։ Երբ որ մենք բարի խրատ տանք մեր երեխաներին, հա, մենք կտեսնենք, որ մենք շահով դուրս կգանք։ Շատ կարևոր բան ա սա։ Մարդիկ կան չունեն իրանց տան մեջ Աստծո խոսքը, մարդիկ կան չգիտեն ինչ ա դա, բայց մենք որպես քրիստոնյաներ, մենք պետք ա ապրենք Աստծո խոսքը և օգնենք, որ մեր երեխաները այդ խոսքով մեծանան։ Շարնակելով ասում է, ծառաներ, հնազանդ եղեք ձեր մարնավոր տերերին, ահով ու դողով, և ձեր սրտի անկեղծությամբ, ինչպես Քրիստոսին։ Նոր կտակայանի ժամանակ, սիրելիներ, Քրիստոսի ժամանակ, դեռ ծառաներ կային, մարդիկ կային, որ ծառա են իրանք։ Հանկարծ տեսնում են, որ այդ ծառաներն էլ ինչ են անում, քրիստոնյա են դառնում։ Եվ առաքյալը ասում է, դու որ քրիստոնյա ծառա ես, քո մարնավոր տիրոջը հնազանդվի։ Մի ասա էսի հեթանոսը, իրան չեմ լսում, հնազանդվի ինչ որ կասի կարգով, վայելչությամբ, ինչպես Քրիստոսի։ Հնազանդությունը այնքան էր, ինչքան որ երբ որ այդ տերը հանգարց, Աստծո խոսքին հակառակ բան կասեր հանգարց, այդ ծառան կարար ընդդիմանար։ Նույնը մեր կյանքում ա, ամեն բան ես պատրաստ եմ լսեմ անեմ, բայց ինչ գալիս ա նրան, որ իմ ծնողը չէ, ով ուզում ա լինի, ինձ պետք ա ասի ավետարանին հակառակ քայլ արա, քայլ ապրի, ես պետք ա ընդդիմանամ, ասեմ, օհո, չեմ ուզում, կներես, ստեսություն ձեզ։ Սենց պետք ա լինի մեր կյանքը։ Մենք ամեն առաջինը տիրոջով պետք ա, տիրոջը պետք ա հնազանդվենք։ Ոչ թե ասում եմ մարդը հաճոյի պես, այսօր տեսեք մեր երկրի մեջ ինչ ծայրահեղ մի բան կա, որ ոլորտը մտնում ես, անգամ եկեղեցիների մեջ, ավակներ կլինեն, չգիտեմ ովքեր կլինեն, հա, տեսնում ես ես մարդը հաճոյությունը հելել մեզ ուտումը։ Ես սպասի ես մարդու հետ մոտիկ լնեմ, լավ լինեմ, որ ես միշտ տեղ ունենամ, ինքինս մի քիչ ուրիշ ձև նայի։ Ես մարդը հաճոյություն, լավ, այդ մարդը քեզ ուրիշ ձև նայեց, Աստված քեզ ոնց ա նայում, հեչ հետաքրքիր չի։
Լավ, ես եկա աստեղ, ես քրոջը խաբեցի, այն աղբորը խաբեցի, բա աստված չի տեսնում, դու ով ես իրականում։ Ասում է, դուք մարդը հաճոյի պես մի արեք, այլ որպես Քրիստոսի ծառաներ, Աստծո կամքը սրտանց կատարելով։ Ուրեմն ծառա կլինեմ ես, ով կլինեմ ես, եկեղեցու մեջ եմ, թե եկեղեցուց դուրս, առաջինը հիշենք, մենք Աստծո համար ենք անում ես բանը, մենք պետքա տիրոջ առջև պարզ ու հստակ ապրենք։ Այսօր որ գործ, որ աշխատանքի տեղը գնում ես, մարդը հաջողությունը, իրա վերադասը պետքա գա, ամեն ինչ սարքում պատրաստում են, այդ մի պահի համար վերադասը գնաց, նորից բառադրությունը սկսվեց։ Այսպես մենք իրար խաբում ենք, մենք ձև ենք տալիս, մենք բաներ ենք անում, որ այսօր մենք ընդգնում ենք փոսը, սիրելիներ։ Ոչ թե այդ բանը ես անում եմ, որ կարևորը բուն էությունն է ինձ պետք, այլ ձևական բաների հետև ենք ընդգնում, կորցնելով առաջնայինը։ Ամեն տեղ այսպես, նույնը ընտանիքում նայեմ, ինչ ենք անում մենք, երկրորդային, երրորդային բաները ավելի են կարևորում, քան առաջնայինը։ Առաջնային ամենապարզ բանը, ընտանիքով աղոթքը մենք պետք է չվերացնենք մեր մեջից։ Անհատական աղոթքները, Աստծո խոսքի սերտողությունը, մենք մեր մեջից պետք է չվերացնենք, սիրելիներ։ Ժամերով մենք կարանք հեռուստացույց նայենք, ժամերով սրա հետ խոսենք, նրա հետ, բայց երբեք ժամանակ չունենանք Աստծո հետ ժամանակ անցկացնելու։ Եվ հետո ասենք, ինչի է այսպես լինում, ինչի է մեր երեխան այս ճանապարհը ընտրեց, որովհետև մենք սխալ ենք դաստիարակում իրենց, և սխալ էլ ապրում ենք, իմանալով, որ ամեն մարդ ինչ լավ բան որ անի, նույնը տիրոջից պիտի ստանա, ծառա լինի թե ազատ։ Մեր կյանքում ինչ լավ բան դու անում ես, սիրելիս, հիշի, որ Աստված քեզ վարձահատույցը։ Ժողովուրդը մի լավ խոսք ունի, չէ, ասում է, բարի քարա քից ջուրը, Աստված դեմդ կբերի։ Անհնար է, որ Աստված չվարձատրի, մի փոքր բան էլ դու անես տիրոջ համար կամ բարի քանես, Աստված տեսնելու է, վարձատրի։ Ասում է, իմ անունով մի բաժակ ջուր, որ 11-ին դու վարձ ես ունենում երկնքում։ Եվ երկրորդ կարևոր բանը, սիրելիներ, որ այսօր քրիստոնյաներից մեջ կարծես թե անհետանում է կամ վերանում է, սա է, մենք չենք հավատում այդ վարձքին։ Վարձքին, այսօր ոնց որ չհավատան։ Ես ոնց որ ասեմ, լավ, վարձքս ու քյարս ո՞րն է, կներեք, սենց եմ թարգմանում, քյարս ո՞րն է, փող տվեք, որ իմանամ։ Մեկին լավություն ենք անում, անպայման սպասում ենք, որ այդ մեկը նյութական մեզ հատուցի, դու բարի քարա, թող Աստված քեզ հատուցի։ Մենք ես վարձքի, այն ժամանակ մարդ էին ման գալիս, որ մեկին մի բարի քանեն, որ Աստված վարձք տա, հատուկ գնումը տես բաներ են, հա, որ վարձք ստանա։ Այսօր մենք դադարացնում ենք, ով կյանքս չծախսեմ, ուժս չծախսեմ, միջոցս չծախսեմ, ինչ կարիքը, հանգիստ տեղս նստեմ, ընկել ենք ինքնաբավ, ինքնաբան սենց հանգիստ վիճակի մեջ, բայց մարդիկ ատենց չեն եղել, մարդիկ փնտրել են, բարիք են արել, որ վարձք ունենան Աստծուց։ Մենք ես վարձքին հավատանք, Աստծո վարձքը ինչը, մեր մտքով չանցած, չպատկերացրած, սրտի մեջ չնգած մի օրհնությունը, ինչ էլ մտածես, էդի չի, ինչը, ինչ որ Աստված կտա, էդը, մեր չպատկերացրածն է։ Եվ դուք, տերեր, նույնը արեք նրանց հանդեպ, թողնելով սպառնալիքը։ Շատ անգամ այսօր գործի մեջ, եթե ես տնորեն եմ, ես պաշտոնյա եմ, ինձ ենթակա ունեմ, որպես տնորեն ես ինձ եմ ինձ դրսևորում, որ ես պաշտոնյան բանը, իմ ենթականովը, ամեն ձևի ձգտում եմ վերևից իրան նայեմ, նեղացնեմ, ճնշեմ։ Եվ այստեղ ավետարանի մեջ հետարքիր է, եթե քրիստոնյա է լինում տերնել, ծառանել, ասում է, մեկդ մյուսին, հա, ոնց որ թե քրիստոսին ծառայելով, դու քո աղբոր համար ես անում։ Շատ քրիստոնյաներ այսօր շատ տեղեր, երբ որ գնում են աշխատելու, եւ իրանց վերադասները քրիստոնյա են լինում, չարաշահում են, ինչ են անում, աղբերը սա ոչինչ, ինքը ինձ կհասկանա, սկսում են գործից ուշանալ, սկսում են ձեռի հետ պարտականությունների մեջ թերանալ, ասում է, ես էլ ուշ կգամ, բայց դու տնորեն չես, դու ծառայող ես, դու պիտի շուտ գաս, ինքը կարա երբ ուզենա գա։ Մենք ասում ենք, քրիստոսի մեջ ազատ եմ, ինչի եք դուք ես բաները խառնում իրար, ընդհակառակը դու ավելի սիրով պետք է աշխատես։ Կամ մարդ կա, այդ քուրը հրավիրել է իր տունը գործ անելու, կամ ենթադրենք այդ եղբայրը, գնում ենք մեկին օգնենք, ասում է, սիրով արեք, ոնց որ քրիստոսը, ես գնում եմ, ասում եմ, դե մեկա իմ տունը, չի ոչինչ, թող ես մասնել, կեղտոտ լինի, չի կարելի սենց, սիրելիներ, տեսեք, ես էլ մեր տունն է, չէ, մենք գալիս ենք ստեղ,
Պահիտակ տեսնում եմ գետնին ընկած թուտ, մարդը անտարբեր գնում է, որովհետև էս իր տունը չի։ Որ քոնը լինի, դու սիրտը ցավա դրա վրա, դու կաշխատես մի բան դնես, ավելացնես, սարքես, մաքրես, ոչ թե թափես, կեղտոտես գնաս։ Բառավել եւս, Քրիստոսի համար ես դու անում, արա։ Բա ուր մնաց Տերը, որ տեսնելու է ծածուկը եւ հայտնապես քեզ վարձատրելու է։ Ուր է այդ բանը, ինչի չենք անում։ Ինչի եմ ես միշտ փախնում, ինչի եմ ես ասում, որովհետև նախանձ կա մեր մեջ։ Ես տեսնում եմ իմ քրոջ եղբոր հաջողությունը, նախանձում եմ, ինչի ինքը ունենա, ես չունենամ, ոչինչ թող հենց ինձ էլ անեմ գնա։ Բայց մենք մոռանում ենք, որ ես մի փոքր մոմակալը, չէ՞, ես պիտի մաքրեմ։ Ես սրտանց մաքրեմ, Քրիստոսի համար եմ անում, մաքրեմ, ոչինչ, ամենալավագույն ջանքը անեմ։ Ճամբարը երբ որ սարքում էին, մեր քույրերից մեկը ընկած սենյակը անկյուններ, չէ՞, ունի այդ անկյունի ամենա ասենց դետալով կեղտը, ասենց դանակով կքերեր, կմաքրեր։ Ասում ենք, լավ, էս ի՞նչ բան ասենց։ Բայց շատ կարևոր է, որ Աստված էլ մեր սրտի անկյունների ամենապուճուր մեղքերն էլ ինքը մեր մեջից թող մաքրի, վերացնի։ Իմացեք, որ եւ նրանց, եւ ձեր Տերը երկնքում է, եւ նրա մոտ աչառություն չկա։ Ով ուզում է սեղի Աստու առաջ, եթե բարիք ես անում, եթե ճշմարտությունն ես ապրում ու խոսում, հա, Աստված վարձատրելու է քեզ։ Ուրեմն, սիրելիներ, մենք այսօր տեսանք, որ ինչքան կարևոր Աստու խոսքը մեր ընտանիքներից ներս լինի։ Մեր ընտանիքների մեջ լինի Աստու խոսքը։ Ամեն լավ բան, ամեն բարի բան Աստուց է գալի։ Թույլ տանք մեր ընտանիքների մեջ Տիրոջ թագավորությունը տարածվի, մեր երեխեքի սրտի մեջ։ Հələ հավաքվենք ընտանիքով, օր ժամ ունենանք, զրուցենք, միասին փորձենք Աստծո խոսքը, ոնց ասեմ, կարդանք, փոքր-փոքր բաներով դուք աղոթք արեք, տեսեք Աստված ինչ է ասում, այդպես արեք։ Իմ համար ես հիմա մտածում եմ մի քիչ էշտա ինչի, որովհետև իմ երեխեքը փոքր են, ես էլ շատ քույր եղբայրներից տեսել եմ ինչ են արել, իրանց փորձառությունը, ձգտում ենք հələ փոքրուց ինչ որ ձևի այս բանը անենք, ես չգիտեմ հետո ինչ կլինի։ Բայց ես ուզում եմ Աստծո կամքը, թագավորությունը ոչ միայն իմ մեջ, այլ իմ ընտանիքի մեջ է լինի։ Ես ուզում եմ, որ օրինակելի քրիստոնյա ընտանիք ունենամ ես, ու դրա համար ուզում եմ ջանք անեմ։ Մենք չենք կարա այտենց նստելով այտենց ընտանիք ունենանք, չենք կարա Աստծո խոսքը մեր ընտանիքներից հանելով այտենց ընտանիք ունենանք։ Մենք պետք է հենց այսօրվանից փոքր-փոքր, քիչ-քիչ, ուճուր-ուճուր բաները, լավ բաները մեր ընտանիքի մեջ վերականգնենք։ Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու փառքի համար, ամեն։